Ողջույն ձեզ հետ հյուսիսային դպրոցի 3-2 դասարանը։ Այսօր մենք խոսենք հանրաքվեի մասին։ Յուրաքանչյուրս կպատասխանենք, թե ինչ է հանրաքվել։ Հանրաքվեն դա արևն է։ Որ մարդիկ հավաքվում են և իրար հետ ինչ-որ բան են քննարկում։ Կարծիք, հանրաքվելը այդ որ սաղ մարդիկ հավաքվում են խոսում են։ Հանրաքվեն դա ժողով է։ Հանրաքվեն այո կամ ոչ է։ Ես դա տեսել եմ համացանցում։ Երբ համացանցում փնտրում էի հանրաքվեի մասին, տեսա, որ մարդիկ հանրաքվեի միջոցով տարբեր բաներ են լուծում։ Նաև կարևոր հարցեր։ Հանրաքվեն դա, որ մարդիկ հավաքվում են և տարբեր կարևորագույն բաներ են քննարկում։ Իսկ հիմա փորձում ենք կարդալ, հասկանալ և լրացնել։ Ուսումնասիրեցի այդ հանրաքվեի ֆայլը, նման էր ֆլեշմոբի։ Մենք մասնակցեցինք հանրաքվեին։ Կարդացինք և իմացանք, որ դպրոցը կառուցվել է 1989 թվականի Աշոտ Բլեյանի առաջարկով։ Եվ որոշեցինք, որ կրթահամալիրի տնօրենը պետք է պարգև ստանա այսպիսի լավ դպրոցներ կառուցելու համար։